Հարկերի բարեկամներ, դարբեր բնույթի զրույց, որովհետև դարբեր բնույթի անձնավորության մեջ հետ կխոսինք։ Կխոսինք քիչ առաջ կսեի ոմանց համար շատ ծանոթ Սետրակ Կարաբեդյանին հետ։ Սետրակ Կարաբեդյանը մեզի հետ կզրուցե Կանադայեն։ Եվ իհարկե գլխավորապար ահավասիկ արդեն բաստարին վրա կտեսնեք Սետրակ բարի երեկո։ Այգո։ Գիտեք ինչ, հիմա արդեն կարելի էր թերևս Սետրակին ասել բարի լույս, որովհետև երեքշաբթի առավոտյան առաջին գեշ ժամը անցած է, և ես իմ գարկիս նախքան զրույցի անցնելը ասեմ, որ Սետրակ Կարաբեդյանը գադե, ծուրդը և ծմերը, բայց գաբրի Կանադա, Մոնտրեալ։ Սետրակ, անգամ ևս բարի երեկո, ինչպես եղավ, որ հագարակ այդ ծուրդի, ծմերի, ծյունի, մրիգի ադելության հետ Սետրակը հայտնվեցավ Կանադա, ծկելով վերջ-վերջո Լոս Անջելեսը, հարավային Կալիֆորնիայի արևը։ Ապա, իրդից ճիշտ վերքերով մասիր սխալվից պես կսանք։ Լավ, ճշտենք։ Դժբախտաբար չեմ գիտեր գերևի Սետրակը անակնկալի եկավ և մեր հեռախոսը անչատվեցավ։ Սետրակը գիշարունակե խոսիլ, մենք կտեսնեինք պատկերը, բայց չէինք լսեր իր ձայնը։ Խոսեցանք ծուրդի, ծմերի և մրիգի մասին, գերևի հեռախոսնալ ծուրդեն հանգարց անչատվեցավ։ Համենայնդեպս կվերացառնանք իմ աշխատակիցները կփորձեն գաբը վերստին հաստատել, և Սետրակ Կարաբեդյանը իմիջիայլոց ծնածելի բանան, և իր բարձրակույն գրթությունը խորքի մեջ ստացած է այստեղ, հարավային Կալիֆորնիայի մեջ, ապրած է Լոս Անջելեսի մեջ, հաջախած է Ֆերահյան վարժարան, հաջախած է Ալեկ Պիլիբոս ազգային վարժարան, բայց վերջ վերջո հայտնված է Կանադա, այնտեղ, ուր այն կանալ դակ չէ, կլիման։ Եվ եթե լսեցիք կոնե առաջին մեկ երկու նախատասությունը, Սետրակը ասավ «Աբաո», սխալ հարցով սկսանք։ Համենայնդեպս, Սետրակ, ես կխոսեի ծմրան և ծուրդի մասին, երևի հերացայն նլամիջապես այդ բաղին անչատվեցավ։ Երևաց է, որդև այդոր ասրեմ կուկագոր դուրսը, ուրեմն կիչ մտած եղամ։ Ահա։ Սեի 94-ին կորդով պետք էր Կանադա փոխադրվեի, և դժբախտաբար իրուն Կալիֆորնիան ցկեցի և Կանադա եկա։ Լավ, ես տերևս աստեղ ավելցնեմ, որ ճիշտ է սիրուն Կալիֆորնիան, բայց Կանադայի, հատկապես Մոնրեալի հայկական քաղուտը նույնքան սիրուն է։ Այո, ադոր ճիշտ է, որտեվ չի գա Մոնրեալի պես հայկական քաղուտը, որ ադան ձակ է, նախսեմ քաղաքը բզդիկ է, և ամեն ինչ մոտ է, մեկ կետրոն գա, որոր հայերը հոն գավակվին, սալդությունը հոն գլլա, ժողովները, որ դեղի գունենան հոն գլլա։ Եվ բահբանած են գարձեք այդ ծևոմ արևելյան գամ միջին արևելյան չերմությունը։ Համենայն տեպս հավանապար այդ չերմությունը ծևոմ փոխհատուցում մնե գարձեք հարավային Կալիֆորնիա կլիմայի չերմության բագասին այդտեղ ծերմոտ։ Համենայնդեպս Սետրակ, և հետաքրքրական է, որ Սետրակ Կարաբեդյանը այլոց գողքին ունի իր հայկական ռադիո ժամը, և ունի իր հայկական ռադիո ժամի տերևս աբակա ծրակիրները, բայց սկսինք, ինչ է ռադիո ժամը, որը գվարե Սետրակ Կարաբեդյանը։ Ուրեմն անցած տարվա վերջավորության բարեկամ ունիմ, որ web hosting կնե, և ինձ մոտեցավ ասելու, որ ծրակիր մու ունիմ, ինքը ռակ կնվակ, ռակ մյուզիկներ գտեն է իր ուեբսայտեն, սանչոր ժամ է, և ուրեմն ինձ մեր խնդրեց, որ թափշոմը ստեսիմ, որտև չիդեր, որ գուզեի անանք կործիմը անցնիլ, և հաճախ, այսինքն իչմը կոմիդիենը թարձած եմ ընգերային շրջանակներում, էչ գիդեր, որ գսիրը խոսիմ և այլին և այլն, և ասի ինչու չէ, փորձենք։ Ուրեմն համացայնեցանք, որ միջև մայիսի շրջանին, ասենք, փորձարական շրջան մտեղի գնունենա, և անշուշտ իրեն ասի, որ նայես, իսյան, ես ռակ չեմ նրնար նվակել, իմ նյութերս հայկական նյութեր բիդելան։
Եվ հասա ինչու՞ չէ, քուշոտ դիտնա, ուզածի դես, ինչ նիտ որ գուզես խոսիլ, խոսինք։ Եվ այդպեսով սկսավ, շոհին անունալ Trik Trak-ին, որովհետև Կալիֆոռնիա ընկերներս ինձ ժամանակին Trik Trak կգար չէին, եւ շատ իմաստներ ունի, ինչպես որ գիտեք, բոլորն իր Trik Trak ինչս էլ է, եւ այդպեսով Trik Trak շոն մեջտեղ ելավ։ Այդ Trik Trak-ի շատ իմաստներ են մեկը, ինչու համար ընկերներդ քեզի Trik Trak կգանչեին։ Որովհետև ինչ որ ուզեինք, այսին պանը որ բիլի է լար, ամիջապես գլար, մենք կմար գարպո պաներ այո, գմդազեմ, գհանեմ, գվերցնեմ, գտեսնամ թե շիտակ է, շիտակ չէ, բայց ընդհանրապես հարեգամներուս հետ կամ ընկերային շրջանակներու մեջ է որ եղածեմ, չեմ գմգմած, այսինքն որոշումներ ու բաներու։ Եվ այդպեսով Trik Trak շոն մեջտեղ եկավ, եւ բոլորն արդեն գսեին ինձ, որ Trik Trak իր Trik Trak իր շոին անունը, որտեղ Facebook-ով դարձնեի բավական մարդուս առաջոր անունը որոշեցի, եւ այդ եզրակացության եկավ, որ Trik Trak են ենք շոին անունը։ Եվ եղավ Setrak Trik Trak։ Այո։ Շատ լավ, իսկ ընդհանրապես շոին մեջ ինչպիսի թեմաներ գշոշապես Setrak։ Շոյին մեջ թեմաները, որ կամ նյութերը, որ գխոսինք, ընդհանրապես հավիճան մասին է, լա Հայաստանի շուրջ, լա Կանադայի մեջ, Ամերիկայի մեջ, հայապահպանման, հայ-տադի գործունեությունը, որ շատ մեծ դեր է գրավեցի Trik Trak-ի վրա, հաջախ Վաշինգտոն գերասան ենք, Սանքորսի արիտով ընգեր Արամ Համբարյանը մեր հետն էր, անգես առաջ եղսապետը, եւ նաեւ որ մեկ նյութեր, որոնք ոչ անպայման հայության հետ կապ ունին, այլ մարդկության հետ, հիմա հյուրեր ունեցած են, որոնք օրգան դոնոր են, եւ գիտեք, հիվանդությունը չէ, որ միայն հայերը կդարավին այդ հիվանդություններ են, բոլոր ազգի ժողովուրդները կդարավին, բայց ձեզ մոտ խոսեցանք եւ հայեր այդ անձը, որ օրգան դոները հայեր։ Եվ այսպիսով կհասկնանք, երբ կսես, որ հայության մասին է գլխավոր ապար, հայության լավ գողմերու մասին է պաստորեն շոյին նյութերը։ Եվ մենք հարկելի պարագամներ, սիրելի Setrak, զրույցը գիշարունակենք գարջ ընդմիջում եմ հետո, մնացեք մեզի է Setrak և մեր հարկելի թիդողները։